Վարձե Սարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք Նավասարդ arczepiskopos Գջրանի փաստաբան Հովիկ Արսենյանին։ Վարձե պարոն Արսենյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Արսենյան, ապրիլի 13-ին շուրջ 1 ամիս առաջ արդեն ազգային անվտանգության ծառայությունը հանդես եկավ ծավալուն հաղորդագրությամբ, որտեղ նշվում էր, որ Նավասարդ Գջանին մեղադրանք է առաջադրվել հայտնի օֆշորային սկանդալի գործի շրջանակներում։ Դուք հաղորդագրությունից անմիջապես հետո ԶԼՄ-ին տված հարցազրույցներում նշեցիք, որ ձեր պաշտպանյալը չի ընդունում մեղադրանքը և որևէ գումարի հետ առնչություն չի ունեցել։ Սակայն ձեր հարցազրույցներին հետևեց նաև գործարար տուժող Փայլակ Հայրապետյանի հարցազրույցները, ով հակադարձեց, որ իհարկե ինքը շահ ունեցել է, որ իհարկե ինքը պետք է անցներ այս գործով բնականաբար, ինչքան որովհետև երկար տարիներ նա այդ մասին բարձրաձայնել է։ Հիմա անցել է արդեն 1 ամիս, նախ խնդրում եմ ներկայացնել նախաքնությունը, ինչ փուլում է եւ առհասարակ ինչն է ընկած մեղադրանքի հիմքում։ Ինչ հաղորդագրությունը ազգային անվտանգության ծառայության կողմից կատարվեց, հրապարակային դարձվեց եւ այդ պահին էլ հանդես եկա հայտարարությամբ, այդ նույն իրավիճակից առ այսօր ոչինչ չի փոխվել եւ դարձյալ պնդում եմ, որ Գջյանի նկատմամբ քրեական հետապնդումը հանիրավի է արհեստածին եւ բացարձակապես նա որևէ առնչություն չունի այդ օֆշորային գործընթացների գործի հետ կապված, առավել ևս պնդում եմ, որ Աշոտ Սուկյասյանի հետ պայմանավորվածություն է ձեր բերվել դուժողի, այսպես կոչված դուժողի հետ համատեղ բիզնես իրականացնելու համար, այն է ադամանդագործության կենտրոն դարձնելու Հայաստանի Հանրապետությունը եւ ընթացքում սրբազան հոր մասնակցությունը, առնչությունը այդ գործընթացում այն է եղել, որ ընդամենը փորձել է օգնել Աշոտ Սուկյասյանին։ Խնդիրը կայանում է նրանում, որ նպատակադրված է եղել Երևան քաղաքի նոր Նորքի տարածքում Սուրբ Հարություն եկեղեցի կառուցելու և եթե այդ բիզնեսը ծաղկում կապրեր, ապա ներդրումներ կարվեին եկեղեցաշինության համար, ուրիշ ոչինչ։ Ինչ վերաբերում է, որ մեղադրանք առաջադրվել է Փայլակ Հայրապետյանի գույքը գրավադրման վարկ ստանալու եւ այդ գումարներին խարդախությամբ տիրանալուն կամ փողերի լվացման մեջ, կրկնում եմ, բացարձակապես որևէ առնչություն չունի, առավել ևս 2010 թվականից 12 թվականից քրեական գործեր հարուցվել, քրեական գործի շրջանակներում Աշոտ Սուկյասյանին ըստ մեղադրանքի ուղարկվել էր դատարան, մի մասով էլ առանձնացվել էր ու կասեցվել։ Հիմա Աշոտ Սուկյասյանի մասով Արաչյացյանի դատարանը այդ նույն հոդվածներով դատավճիր էր արձակել, պաշտպանական կողմը վերաքննիչ բողոք է բերել, ներկայացրել է ապացույցներ, որով հերքվում է Աշոտ Սուկյասյանի կողմից Փայլակ Հարապետյանի նկատմամբ այդ հանցավոր գործողություններ կատարելը, այն է խարդախության փողերին տիրանալը, փողերի լվացում եւ այլն, եւ այդ այնքան էին հիմնավոր այդ ապացույցները, որ ի վերջո վերաքննիչ քրեական դատարանը արդարացրել էր Աշոտ Սուկյասյանին։ Իմ մյուս մասով, մաս առանձնացված էր եւ այլն, անհասկանալի է, այդ մասով եթե նոր Երևան եկած հանգամանքներին առաջացել, ապա կարող են քրեական գործի քննությունը շարունակել, հարցաքննել կողմերին եւ այլ եւ այլ, բայց ի զարմանսից, չգիտես ինչու, այդ նույն առարկայի վերաբերյալ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտը 20 թվականին նոր քրեական գործեր հարուցել ու ոչ ավելի, ոչ պակաս, առաջին անգամ հրավիրում են սրբազան հորը քննչական դեպարտամենտ եւ անմիջապես մեղադրանքին առաջադրում։ Անհասկանալի է այդ գործընթացը ինչու է տեղի ունեցել, առավել ևս վերաքննիչ քրեական դատարանում բավարար ապացույցներ էին ներկայացվել, որի հիմա վրա վերաքննիչ քրեական դատարանը Աշոտ Սուկյասյանին արդարացրել էր։ Խնդիրը նրանում է, որ այդ գումարների ստացած վարկի
3 միլիոն դոլար փոխանցվել էր Woman Rubik Մկրտչյանի։ Հետո պարզվում է, որ Rubik Մկրտչյանը եւ Փալյա Քարապետյանը համերկրացիներ են, գավառից են։ Եվ դրանից հետո նա անհետանում է։ 7 միլիոն 600 հազար դոլար փոխանցում է կատարել այդ բիզնեսով զբաղվող Բելարուս ազգությամբ երևի Բելարուս Սերգեյին, որ փոխանցումից հետո կգնան ռեգիստրում, գրանցումը կկատարեն այդ հանքերը Աշոտ Սուկյասյանի համար, սակայն նա էլ փախստի է դիմել։ Փայլակ Հարապետյանին այդ ամենը քաչ հայտնի էր։ Քաչ հայտնի լինելով հանդերձ Հայաստանի Հանրապետությունում իրականությանը չհամապատասխանող հայտարարություն է տալիս կատարված հանցագործության մասին եւ ավելին սկսում վերագրել նաեւ մեղավորներ փնտրել այլ անձանց մեջ։ Պարոն Արսենյան, ի՞նչ հարաբերությունների մեջ է եղել Սրբ Հազանը Փայլակ Հայրապետյանի հետ, հաշվի առնելով, որ Փայլակ Հայրապետյանը իր հերթական հարցազրույցներում նշել էր, որ Սրբ Հազանը Կիպրոսում ռեստորաններից մեկում զանգահարել էր իրեն եւ կենացներ էր խմել։ Չէ, ես գիտեմ, որ երկրային իրական այս կյանքում երբևիցե Փայլակ Հայրապետյանն ու Սրբ Հազանը իր միմյանց հետ ծանոթ չեն եղել եւ չեն զրուցել։ Մի քան առիթներ եղել է, որ Աշոտ Սուկյասյանի տանը հանդիպել են նրան սեղանի շուրջ եւ ոչ ավելին։ Կապված բիզնեսի հետ, կապված դրանց Աշոտ Սուկյասյանի եւ Փայլակ Հայրապետյանի համատեղ այդ գործնեության հետ Սրբ Հազանը երբևիցե նրա հետ չի զրուցել, առանձնազրույցներ երբևիցե չի ունեցել։ Պարոն Արսենյան, առնդառնանք նաեւ մեկ այլ աղմկահարույց գործին, որի գործի շրջանակներում նաև դուք եք անցնում որպես փաստաբան, հա՞, դուք ունեք վստահորդ, ով գավառի այդ ողբերգական դեպքի ականատես է, դեպքի ստուժած է, հա՞, առհասարակ գավառում տեղի ունեցած այդ ողբերգությունը ինչ գնահատական կարող եք տալ այդ ողբերգությանը, հաշվի առնելով, որ ոստիկանական պատնե շճեղկելով ոտնձգություններ կատարվել հիվանդանոցում պարկած տուժածների նկատմամբ, վիզ էին կտրել, հետագայում ասացին, չէ, այդպես չէր, բայց այնուամենայնիվ ավելին տարածվեց խոսակցություն, կոնկրետ լրատվամիջոց հանդես եկավ տեղեկությամբ, որ այդ միջադեպի ընթացքում ներկա եղել նաև ոստիկանապետ Արման Սարգսյանը, հա՞, այստեղ ոստիկանության թերացումը տեսնում եք։ Գիտեք, այնինչ տեղի ունեցել, դա հետևանք է։ Մենք դժբախտաբար երկար ժամանակ է եւ միշտ է այդպես եղել, որ չեն նայել նախադեպերը, որտեղ սկսվեց, ինչպես սկսվեց, թե այնտեղ ոստիկանապետը եղել է, չի եղել, ոստիկանական պատնիշը ճեղքել են, նշանակում է մարդիկ բորբոքվել են, հետևանքները հաշվի առնելով գազազել են, մթագնել։ Խնդիրը կարում է նրանում, որ այդ տեղի ունեցած դեպքերից մեկ ամիս առաջ գավառի գիշերային ակումբում անչափահաս երկու անձիկ վիճաբանել են, թյուրին բռնում է առաջացել նրանց մեջ, և տարօրինակն այն է, որ պարզաբանումները երկար ժամանակ շարունակվել են։ Այդ ընթացքում չափահաստեն են սկսել միջամտել, միմյանցից պարզաբանումներ պահանջել, ըստ էության չի հաջողվել։ Եվ ցավը նրանում է, որ այդ շուրջ մեկ ամիս տեղ ունեցած այդ պարզաբանումներ կոչվածների շրջանակներում տեղի ոստիկանությանը որևէ ինֆորմացիա հայտնի չի եղել, կամ ինգուցը հայտնի անգործության են մատնել, որևէ կանխարգելիչ գործողություններ, միջոցառումներ չեն իրականացվել։ Այն դեպքում, եւ որպես կանոն հայտարարում են, թե ոստիկանությունը տիրապետում է օպերացիայի վիճակին, եթե օպերացիայի վիճակին տիրապետելիս լինեին, ապա կարող էին եւ միանշանակ էր, որ կկանխեին այս ծանր հետևանքներով այս ողբերգությունը, ինչպես դուք նշեցիք։ Եվ այն, որ ոստիկանական պատնեշը կարողացել են այդ արգելանքից դուրս գալ, մտնել հիվանդանոց եւ այլն, սրանք ըստ էության երկրորդական են։
Որովհետև համապատրաստից է եղել եւ չեն կարող նախատեսել ոստիկանությունը թե ինչ ուժեր են գալիս եւ այլ եւ այլն, համապատասխան ծառայություն իրականացնող մարդիկ եղել են առավել եւս հայտնի է որ հիվանդանոցի ետնամուտքից պատուաները ջարդելով եւ այլ եւ այլ մուտք են գործել հիվանդասենյակներ։ Համոզված եմ որ ոստիկանությունը իրավապահ մարմինները հետ այսու պետք է հատկապես ուշադրություն դարձնեն կանխարգելի պրոֆիլակտիկ աշխատանքներին հանցավորության հանցագործությունների դեմ պայքարում։ Թե չէ յուրաքանչյուր տարի դատախազությունը ոստիկանությունը իր հերթին հրապարակում են կատարված հանցագործությունների բացահայտման տոկոսներ եւ այլն, սկսում համատել Էստոնիայում 100,000 բնակչին ընդող քանակով մեր հանրապետությունում վիճակը շատ անհամատելի լավ է, Բուլղարիայում 100,000 բնակչին ընդող հանցագործությունների տիպը շատ է, Հայաստանում քիչ եւ այլն, այս մոտեցմամբ երբևիցե մենք արդյունքի չենք հասնի։ Դուք պատկերացրեք եւ դժբախտաբար նրանում է որ հետազոտություններ, ուսումնասիրություններ չկան նրանով, որ օրինակի համար հանցագործություն եք ավազակային հանցագործություններ են կատարվել։ Երբևիցե որ բացահայտվեց այն չի արդարացվում այն երևույթը կամ հետևանքը, որ բնակարանի ընտանիքի վրա ավազակային հարձակում է եղել եւ բոլորն են ստացել են շաքարային դիաբետ հիվանդությունը, որը ցվելու է ամբողջ կյանքում։ Դա հաշվի առել են եւ միայն ասել թե գիտեք այսքան հանցագործություն է եղել, որի արդյունքում էլ այսքան տոկոսով բացահայտում է եղել, բայց հետևանքները հետեւաբար պետք է այնպիսի կարխագելի պրոֆիլակտիկ աշխատանքներ կատարվեն հանցագործությունների դեմ պայքարում, հանցավորության դեմ պայքարում, որ մարդիկ իրենց պաշտպանված զգան։ Հույս թե չէ դնելով, որ գիտեք հանցագործությունը կկատարվի, հետո հանցագործությունը կատարած անձին կբռնեն, դա երաշխիք չի նրանց ապահով կյանքի, նրանց իրավունքների եւ ազատությունների պաշտպանության առումով։ Պարոն Արսենյան, որպես իրավաբան, փաստաբան, ինչպես է գնահատում ոստիկանության այդ պատերին ծեփելու, ասֆալտին փռելու այդ օպերացիաները։ Ես ավելի քան դա տեսնում եմ փոխաբերական իմաստով, ոչ թե ուղիղ իմաստով։ Բայց մենք տեսնում ենք նաև ուղիղ իմաստով դեպքեր։ Դե բնականաբար ցանկացած սպառնալից ցանկացած բռնություն պետք է գնահատականի արժանանա, ընդ որում նայած վարչական իրավախախտումը համարեն, թե քրեորեն հետապնդելի արարք անպայման պետք է գնահատականի արժանանա եւ համապատասխան ոտնձգությունը կատարած անձիկ պատժվեն։ Այս դեպքում այսինքն ընդունում եք, որ պետք է ասֆալտին ծեփեն, պատերին ծեփեն, ասֆալտին փռեն։ Բացարձակ չեմ ընդունում։ Ոչ, գոյությունի օրենք, բոլորն են ասում, որ օրենքի գերակայություն, մարդու իրավունքների պաշտպանություն եւ այլն, բնականաբար այդպես է։ Իսկ օրենքի գերակայությունը, այսպես ասած, Նոր Հայաստանում։ Ըստիության այո, այնքանով որքանով որ գիտեք, այն գույություն ունի, այլ խնդիր է, որ կարող է եւ երկակի ստանդարտներով կիրառվի, մեկի նկատմամբ այո, մեկի նկատմամբ չկիրառվի, սա այլ խնդիր է, այսինքն կիրառման խնդիր է, թե չէ մեր օրենսդրությունը այս առումով, պաշտպանության առումով չի ասի կատարյալի, բայց գույություն ունի շատ լավ։ Դե հենց այդ երկակի ստանդարտների մասին է խոսքը։ Դե յուրաքանչյուր դեպք առանձնահատուկ է եւ այնտեղ դետալային քննության արդյունքում կարելի է գնահատական տալ։ Պարոն Արսենյան, մի շարք աղմկահարույց գործերով, որոնք վերաբերում են նախկին իշխանությունների ներկայացուցիչներին, մենք տեսնում ենք, որ մարդկանց բռնում են, հետո ինչ որ գումարներ են մուծվում պետ բյուջե եւ հետո շատ հանգիստ այդ մարդիկ շարունակում են իրենց կյանքով ապրել։ Այսինքն, այստեղ խնդիրը ո՞րն է, այդ գումարները վերցնել, բյուջե մցնել ու հետո ասել գնացեք ստեղծություն լավ եղեք։ Թույլ տվեք չհամաձայնել, այնքանով որքանով ես եմ հետևում, ես տեսնում եմ, որ մարդիկ նաև քրեական պատասխանության են ենթարկվում։ Ուրիշ բան, որ դեռևս նախաքննության փուլում է, ձգձգված է, երկարել է եւ չի մտել դեռևս գործը քննությունը դատարան։ Պարոն Արսենյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենայի առադառնալ վարչապետի նշած մի քանի անգամ նա իր հրապարական ելույթներում նշել է վնգստացող դատավորների մասին։ Ի վերջո ձեզ
հայտնի է, ովքեր են այդ վնգստացող դատավորները։ Եվ առհասարակ որքանով է իրավական առումով կորեկտ ասել վնգստացող դատավորներ արտահայտությունը։ Սա ոչ միայն իրավական առումով կորեկտ չէ, այդ արտահայտությունը իրավական հարթության հետ չես կարող զուգահեռել, բարոյական առումով էլ այդ արտահայտությունը չեմ ընկալում։ Ինչ վերաբերում է դատավորներին, ապա իսկապես ես բազմիցս նշել եմ, որ եթե 3 եւ այսօր 2008 թվականի մարտի 1-ի դեպքերով մարդկանց են արդարացնում, որոնց նկատմամբ հանցավոր ոտնձգություններ իրականացվել այն թվականներին իրավապահ եւ արդարադատության մարմինների կողմից, եւ ստացվում է այնպես, որ այդ մարդիկ հանիրավի են դատապարտվել, առավելևս բոլորին որպես կանոն ազատազրկում են տվել, այսօր արդարացվում են, եւ դա քաղաքական գործնեության արդյունք էր, ոչ թե արդարադատության իրականացման ճանապարհին են սխալներ թույլ տվել, այսինքն դիտավորյալ գործողություններ են իրականացվել քննիչների, ոստիկանների, դատավորների, մեղադրողների կողմից, եւ այդ անձիկ անպայման առնվազն պետք է նրանք հեռացվեին աշխատանքից։ Դժբախտաբար դա չի իրականացվել, եւ այսպիսի երևույթների կամ նման արտահայտություններ միայն թույլ տալով չէ, կոնկրետ գործընթացներ, գործողություններ պետք է կատարվեն։ Եվ կողմնակից եմ իսկապես, ովքեր դիտավորությամբ, երբ որ գիտի, որ անբաստանյալ է, որևէ հանցանք թույլ չի տվել կամ արդարացվում է նա, բայց քաղաքական պատվեր է ստացել, եւ այդ մարդիկ այն ժամանակ քաղաքական պատվեր են իրականացրել, նրանք առնվազն գոնե պետք է հեռացվեին աշխատանքից, բայց այդ մարդիկ շարունակում են աշխատել։ Շնորհակալ ենք շատ հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր փաստաբան Հովիկ Արսենյանը։